Արեմդյան Հայաստանի Պետական Հերուստագայանի լուրերու հերթական թողարկումն է։ Փարի օր։ Այսօրվան մեր լրահոսը։ Բարիս Հերունի ռադիո Աստղաթիդակը իր տեսակով միակն է աշխարի մեջ, որ այսօր լուրջ պահպանության գարիք ունի։ Արևիկ Սարգսյան։ Արեմդյան Հայաստանի Հանրապետության Կառավարության ցավակցական խոսքը։ Արեմդյան Հայաստանի պատմական դարա քաղաքի մեջ շինարարական աշխատանքներ պիտի սկսի։ Չերմուկի մոտ Հայաստանի Հանրապետության բռնազավթված տարածքի մեջ Բաքու ճանապարհ կկառուցեն։ Արման Թաթոյան։ Հայկական Բաքու, պատմություն, փաստեր, մարդիկ։ Արեմդյան Հայաստանի Հատայ քաղաքի Սուրբ Արաքելոց եկեղեցվո տարածքին գտնվող թամբարանին մեջ գմախք հայտնաբերված է։ Հիշողության ուժը։ Ստեփանագերդի մեջ դեղի ունեցած է Արցախի բռնազավթված բնակավայրերու լուսանգարներու ցուցահանդես։ Արևմտյան Հայաստանի ազգային ժողովի նախաձեռնությամբ իրականացված Արևմտյան Հայաստանի մարդահրավերները խորակիրը գրող Քիդա ժողովի երկրորդ օրը Բարիս Հերունի դիեզերական կենտրոնի նախագիծի ղեկավար ռադիոֆիզիկոս պրոֆեսոր Արևիկ Սարգսյան ներկայացուց ռադիո թիդագի եզագիությունը, որ պայմանավորված է շարք մը չափորոշիչներով, օրինակ այս ռադիո թիդագի չափորոշիչները քանի մը անգամով կքերազանցեն համազոր այլ ռադիո թիդակները եւ այն պայմանավորված է գառուցվածքային առանձնահատկությամբ։ Հերունի առաջինն էր, որ որոշեց ռադիո թիդագին գցել նաև դեսողական սարքավորում եւ այն դարձնել ռադիո դեսողական թիդակ։ Պրոֆեսոր Արևիկ Սարգսյան եզրափակելով ելույթը ներկայացուց Հերունիի ազգային դիեզերական կենտրոնի խմբային աշխատանքը, որ կհամակորձակցի աշխարի տարբեր երկիրներու հետ եւ գիտության այս ջուղին մեջ կապահովե շարժուն առաջընթաց։ Արեմդյան Հայաստանի նախագահը, Կառավարությունն ու ազգային ժողովը խոր ցավով կդեղեկացնեն, որ երկարադեպ հիվանդութենը յետք կյանքի հերացած է մեր սիրելի քորձընկեր Արեմդյան Հայաստանի Զավակ Փենյամին Հովհանիսյանի դիգինը Արմինե Հովհանիսյան։ Մենք մեր ցավակցությունն ու զորակցությունը կհայտնենք հանկությալի ընտանիքին։ Դիգին Արմինեի հիշատակը միշտ վառ պիտի մնա անոր ընտանիքի անդամներուն եւ ծանոթներու հոգին մեջ։ Հանգչիր խաղաղությամբ, Դիգին Արմինե։ Արեմդյան Հայաստանի Կառավարության լրատվական ծառայություն։ Մարդինի քաղաքապետարանը հաստատած է վերագառուցման ծրագիրը, որով պատմական դարա քաղաքին մեջ պիտի գդարվին գրաբատման աշխատանքներ։ Ծրագիրին համաձայն պատմական քաղաքի շրջակայքը պիտի գառուցվին հյուրանոցներ եւ առանձնատուներ։ Վայոց Ծորի Չերմուկ քաղաքի անմիջական հարևանությամբ Հայաստանի Հանրապետության բռնազավթված տարածքի մեջ Ադրբեջան անօրինական շինարարության եւ ամրացման աշխատանքներ գիրականացնե։ Ասուլիսի ժամանակ հայտարարած է Թաթոյան հիմնադրամի ղեկավար Հայաստանի Հանրապետության մարդու իրավունքներու նախկին պաշտպան Արման Թաթոյան։ Ադրբեջանցիներու կորձողությունները կվգայեն, որ պատրաստ չեն հերանալ Հայաստանի Հանրապետութենեն։ Անոնք կգառուցեն զինվորական ճանապարհներ, թիրքեր, թակստոցներ եւ այլն։ Գառուցված ճանապարհը ըստ մեր ուսումնասիրության 10-12 մետր լայնք ունի, նշած է Թաթոյան։ Հիմնադրամի ղեկավարին բնդմամբ ադրբեջանական վերջին հարցագումեն յետ առաջացած խնդիրները գվերապերին ոչ միայն մարդու իրավունքներու պաշտպանության, այլև ազգային անվտանգության, քանի որ Տիրախի դագեն ոչ միայն քյուղերը, այլև Դատև հիդրոէլեկտրակայանը, Չերմուգի հիդրոէլեկտրակայանը, Գաբանի Բոչամբարը եւ այլ ռազմավարական նշանակության գառույցներ։ Բաքուն նախկին հայկական քաղաք է, որ կգոչվեր Փակուրագերդ։ 80 տարի առաջ Բաքվի միայն յուրաքանչյուր 5-րդ բնակիչն էր ադրբեջանցի։ Մինչև 20-րդ դարու գեսերը քրիստոնյաները կգազմեին Բաքվի բնակչության մեծամասնությունը։ Քիչեր գիտեն, բայց Ադրբեջանի ներկա մայրաքաղաքը երբեք ադրբեջանական քաղաք չէ եղած։ Քաղաքը գգրե հայոց Փակուր թագավորի անունը, որ գարավարած է մեծ հայկը 160-164 թվականներուն։ Ըստ շարք միջազգային գիտնականներու, Հայաստանի Վասպուրական պատմական նահանգի Մարանթի շրջանին մեջ Ուրմիո լիջեն հյուսիս-արևելք դեղագայված Փագուրագերդը գառուցած է մեծ հայկի թակավոր դրթած առաջին ի պատիվ իր եղբոր Փագուր առաջինի։ 161 թվականին Բարթևներուն հետ պատերազմի ժամանակ գրած Բարդութենեն յետք հայոց թակավոր Սոխմոս փախած է Հռոմ, ուր դարձած է սենատոր։ Հայոց քահին նստած է Փագուր առաջին, որ թակադրված էր մեծ հայկի Բարթև թակավոր Վոլոգես 3-րդի կողմը։ Արեմդյան Հայաստանի Հատայ քաղաքի մեծ Սուրբ Արաքելոց եկեղեցվո տարածքին 15 տարի առաջ բեղումներու ժամանակ հայտնաբերված շրջանացև թամբարաններեն մեկուն մեջ վերջերս ի հայտ եկած է 18-ամյա աղջկա գմախք։
Երիտասարդ աղջկան գմախը ուղարկված է Հատայի Թանգարան մանրամասն ուսումնասիրության համար։ Արշավախումբին գոմե իրականացվող բեղումներու ընթացքին հայտնաբերված 20 քերեզմանեն առայժմ բացված է 3-ը։ Նոյեմբերի 9-ին Ստեփանագերդի Վահրամ Փափազյանի անվան Պետական թատրոնի շենքի մեջ դեղի ունեցած է լուսանգարիչ Սևակ Ասրյանի «Հիշողության ուժը» խորակիրը գրող լուսանգարներու անհատական ցուցահանդեսը։ Ցուցահանդեսին ներկայացված է 44 լուսանգար, որոնք կներկայացնեն 44-օրյա պատերազմի ընթացքին Թշնամիի կողմէ բռնազավթված Արցախյան բնակավայրեր, բնության պատկերներ եւ եկեղեցիներ։ Լուսանգարներու մեծ մասը նկարված է 2016-2019 թվականներու ընթացքին, մեկ մասն էլ 2020 թվականի ամռան։ Յուրաքանչյուր նկար ինձի համար մեծ ցավ է, հիշողություն, որոնց նայելով կհասկանամ, թե ինչեր գործընծուցած ենք զորս ժամանակին չենք քնահատած, ասաց է լուսանգարիչը։ Պիտի գազմվի նաև լուսանգարներու ալբոմ, որուն վաճարկեն ստացված ամբողջ հասույթը պիտի ուղվի Մարդունի շրջանի հաղորդի քյուղի մեջ ճրամադագարարման խնդիրը լուծելու ծրագիրին, ավելացուցած է Ասրյան։ Այժմ միասին ունգնդրենք հայ ժողովրդական հադանտալի եւ ախ ինչ գլի երգերը։ Այսքաններ մեր այսօրվան լրահոսը։ Մինչ նոր հանդիպում, մնացեք բարյավ։